խաղություն եղբայրներ քուրեր, Փառք մեր Տիրոջը, այսօրվա օրվա համար, որ նորից մենք Աստու առաջ ենք, Փառք Հիսուսին, եղբայրների թույլատրությամբ ես ջերմ բարևներ եմ փոխանցում Ֆրանսիայից, Ֆրանսիայի եկեղեցուց և ավակ եղբայրներից, ժողովրդի կողմից։ Այս նույն բարևները սիրով ես կփոխանցեմ Ֆրանսիա, Աստված օրհնի ձեզ։ Սիրելի Աստծո ժողովուրդ, իրոք ինչպես եղբայրն ասեց, երանելի այն մարդը, որ Աստծո տան մեջ է, Աստծո սիրո մեջ է, Աստծո ճշմարտության մեջ է։ Ես ուղղակի այդպես իմ ուրախությունը նրանում ակայանում, ուզում եմ ձեր հետ անկեղծ կիսվել, որ ուր էլ ուզում ես լինես, Հայաստանից դուրս մեկ այլ ուրիշ ընթացք է հոգևոր կյանքը, եղբայրներ քուրեր ջան։ Երեկ էլ այդպես հրատ եղբոր, ոնց ասած Աստված օրհնի եղբայր այդպես առաջարկեց, գնացինք Աբովյան եկեղեցի, 35 տարի ավել հավատացյալներ, որ հավաքվել էին, պես տարի մեկ անգամ, թե 5 տարի մեկ անգամ արվում է, ես ինչ տեսա, որ Աստծո ժողովուրդ այդքան տարիներ Տիրոջ հետ միայն վկայում էին, եղբայրները ոչ քարոզեցին, ոչ Աստծո խոսքը, այլ վկայում էին իրանց կյանքից, քուրերը և եղբայրները, թե ինչ հրաշքով են Աստծո հետ ապրում և իրանց սրտի ուրախությունը ինչն է եղել, Տիրոջ ներկայությունը, Փառք Հիսուսին, ես դա հասկացա, որ մեզ յուրաքանչյուրի սպահում Աստծո ներկայությունը, եղբայրներ քուրեր ջան։ Ես ուզում եմ կարդալ Մաթեոս ավետարանից մի տեղ, Մարկոսի ավետարանից մի տեղ, առաջի գլուխ 14 համարը, ասում է Հովհաննեսին մատնվել են հետո, Հիսուս Գալիլեա գալով Աստծո արքայության ավետարանը կքարոզեր։ Հիսուսն ինչ էր անում։ Հիսուսը Աստծո արքայության ավետարանն էր քարոզում և ասում էր, ժամանակը լրացած է և Աստծո թագավորությունը մոտեցած է, ապաշխարեցեք և ավետարանին հավատացեք, Փառք Տիրոջ եղբայրներ քուրեր։ Տեսեք, մեր Տեր Հիսուս, երբ որ քարոզում էր, քայլում էր, այս խոսքերն էր ասում, Աստծո թագավորությունը մոտեցած է, ապաշխարեցեք, ավետարանին հավատացեք։ Ավելնոր բան չասեց Տերը, ասեց մոտեցած է Աստծո թագավորությունը։ Դա նշանակում է, եղբայրներ քուրեր, ես հասկանում եմ մի բան, որ այս երկիրը ժամանակավոր է, կա իրական թագավորություն, կա իրական կյանք, որը Աստծո խոսքն է, Աստծո զորությունն է։ Եվ երբ որ Զաքարիայի մարգարության մեջ եմ կարդում, 9-րդ գլխի 9 համարն ասում է, «Մեծապես ուրախացիր, ով Սիոնի աղջիկ, ցնծությամբ աղաղակե, ով Երուսաղեմի աղջիկ, ահա քո թագավորդ քեզի կուգա»։ Սելի հոգի, այսօր ես ու դու հավատում ենք, որ թագավորը ինձ ու քեզ ա գալիս։ Այսօր մենք եկել ենք Տիրոջ տուն, եկել ենք Աստծո սրահը, Աստծո ներկայության մեջ, որպեսի մենք վայելենք Քրիստոսին։ Եվ տեսեք Մարգարեն ինչ ասում, «Մեծապես ուրախացիր, ով Սիոնի աղջիկ, ցնծությամբ աղաղակե, ով Երուսաղեմի աղջիկ, ահա քո թագավորդ քեզի կուգա, անիկա արդար ու փրկիչ է, հես և իշու վրա հեծած, և իշու ձագի ավանակի վրա հեծած գալիս ա քեզ, խոնարհությամբ գալիս ա ինձ ու քեզ, սիրելի Աստծո հոգի»։ Տեսեք, մեր Տիրոջ անունը փառավորվի, Սուրբ խոսքն էլ ասում Մարգարեների միջոցով, ուրախացիր, որովհետև քո թագավորն է գալիս։ Եթե Զաքարիայի 3-րդ գլխի մեջ էլ այդպես որ կարդում ենք, 2-րդ գլխի մեջ, 2-րդ գլխի մեջ 10 համարն ասում, ասում է, «Ցնծա և ուրախացիր, ով Սիոնի աղջիկ, քանզի ահա ես կուգամ»։ Արդեն կենթանի ա խոսում։ Երբ որ Մարգարեն ասեց պիտի գա, ըստեղ ասում է, «Ես կուգամ»։ Այսինքն ով ասում, Հիսուսն ասում։ Հիմա մենք այսօր Աստծո խոսքի մեջ ենք, եղբայրներ քուրեր, եկել ենք Տիրոջ առաջ, եկել ենք պաշտելու Հիսուսին, բայց մի անկեղծ ուզում եմ ձեր հետ կիսվել այս փոքրիկ թեմայի վրա, որ ինձ ուղղություն ա տվել, արդյոք ես հավատքով Տիրոջը ճանաչում եմ որպես Տեր ու Փրկիչ։ Այս հարցը ես միշտ ինձ տալիս եմ ամեն օր, այո ամեն օր ես անկեղծ եմ ասում, արդյոք ես այսօր էլ Տեր քո հետ ապրում եմ, արդյոք ես այսօրվա իմ ապրածը, որ ապրում եմ քո հետ, քո Փառքի համար ա, այն որ մի բան անում եմ, դու փառավորվում ես, թե չես փառավորվում, արդյոք իմ օգտի համար ա, թե քո Փառքի համար։ Եղբայրներ քուրեր, թագավորը
Պարզ ասումա, ցնցա եւ ուրախացիր, ով Սիոնի աղջիկ, քանզի ահա ես կգամ ու քո մեջդ պիտի բնակվեմ, կսե Տերը։ Հիմա, եթե Աստծո խոսքն ասում է ես քո մեջ պիտի բնակվեմ, ես թույլ տվել եմ, որ Տերի մեջ բնակվի Սելի հոգի, իմ համար շատ կարևոր ասա, երբ եմ թույլ տալիս, որ Տերը իմ մեջ բնակվի, ոչ խոսքով։ Շատերս կարող ենք ասել, այո Տեր, արի մեջ բնակվի, ես քեզ սիրում եմ, դու իմ Աստվածն ես, բայց իմ կյանքը, իմ խոնարհությունը, իմ հեզությունը թույլ չի տա, արգելք ասա, որ Աստված գա բնակվի իմ քո մեջ։ Եթե այսօր մենք չենք ապրում Աստծո խոսքի համաձայն, եթե ինչպես Սուրբ Գիրքն ասում, մեր մարդուս բոլոր պարտականություն ինչպես ժողովողի մեջ ասում, Աստծուց մե վախեցիր եւ նրա պատվիրանները պահի, սա է մարդու պարտականությունը, սիրելի Աստծո հոգի։ Արդյոք ես այսօր ունեմ այս վախը, արդյոք ես այս ճշմարտությունը ընդունեմ որպես Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսին, որովհետև եղբայրներ քուրեր, համարձակ կարող եմ ասել, ինձանից սկսված, եթե չկա Աստծո ներկայությունը, եթե ես չունեմ այդ հավատքը, ինչպիսի բարձություն էլ գնամ, ինչպիսի ասենք տեղեր էլ Տիրոջը փնտրեմ, միևնույն է, ոչ իմ աղոթքը կլսվի, ոչ օրհնություն կունենամ։ Ես ուզում եմ կարդալ Եսայի 16-րդ գլխի մեջ ագրված կոնկրետ, երբ որ բոլորս միգուցե տեղյակ ենք այս պատմությունից, թե ինչպես Մովաբը ուզում էր աղոթել եւ աղոթում էր, բարձանում էր բարձունքները, բայց գրված է, որ Մովաբի աղոթքը չլսվեց։ Մովաբը Աստծո մարդ էր, ժողովուրդ ջան, Աստծո սիրող մարդ էր կարծես, բայց եկավ մի պահ, Մովաբի աղոթները չէր լսվում։ Տեսեք, սա գրված է Եսայի մարգարության 16-րդ գլխի մեջ, 12 համարից եմ կարդում։ Այն ատեն պիտի երևնա, թե ինչպես Մովաբ իր բարձր տեղը երթալով պիտի հոգնի, Եթե չկա Աստծո ներկայությունը իմ ու քո կյանքի մեջ, մարդի մեջ, մարդը կհոգնի մի օր։ Դա կլինի մի տարի, թե 10 տարի, թե 40 տարի, դա չի կարևոր, մարդը կհոգնի, մարդը անգամ չուզենա գնա պաշտամունքի, ինչ-որ մի խնդիրների պատճառով, մի փոքրիկ հարց, ինչպես եղբայր առավոտյան այդպես ասոց աղոթենք այն հոգիների համար, որոնք միգուցե ասում է տկարացած են, թուլացած են, որ անհանգստանան կամ Տիրոջ տուն, Տերը օրհնի եղբայրներին։ Տեսեք, անհանգստություն կա եկեղեցու կողմից, որովհետև այսօր, այո, Սուրբ Հոգու կողմից էլ կա այս անհանգստությունը, որ մենք կարողա գալիս ենք Աստծո տուն, տարիներ շարունակ ապրում ենք կենդանի Աստծո հետ, բայց կենդանի հաղորդակցություն չունենք։ Թող Տիրոջ անունը փառավորվի, եւ տեսեք, ասում է, երբ որ Մովաբը իր բարձր տեղը երթալով պիտի հոգնի ու իր սրբարանը պիտի մտնե աղոթք ընելու համար։ Եղբայրներ քուրեր, այս սրբարանը ո՞ւմն է։ Արդյոք իմն է սրբարանը, արդյոք քոն, արդյոք մարդին է սրբարանը։ Պաշտամունքը, այդ վայրը, որտեղ հավաքվում Աստծո ժողովուրդը, դա Աստուն է, դա Փեսայինն է, դա Տիրոջինն է։ Եվ տեսեք, ասում է, երբ որ մտնում է սրբարանը աղոթք անելու համար, բայց օգուտ մը պիտի չունենա։ Ինչի համար, նա օգուտ չունեցավ։ Այս է այն խոսքը, որ Տերը շատոնց Մովաբին համար ասել էր, բայց հիմա Տերը խոսեցավ եւ ասավ. 3 տարվան մեջ վարձկանի տարիներու պես Մովաբի փառքը պիտի անարգվի։ Սելի հոգի, թող Աստված օրհնի, սա սթափեցնում է ինձ, սա թող սթափեցնի յուրաքանչյուրիս, որ չլինի, թե մենք այդպես օրեր ու ժամանակներ անցկացնենք, բայց ուրախություն չլինի սրտի։ Հնարավոր չի մի մարդ, որ ապրի Աստծո հետ, եղբայրներ քուրեր, եւ ուրախություն չունենա։ Եթե հիմա կա այդ տխրությունը, նեղվածությունը, համարձակ գանք Տիրոջ առաջ, բերենք ամեն բան, այն ինչ որ բարձր է քան Քրիստոս իմ սրտի մեջ, այն ինչ որ թանկ է, դա կլինի, անկեղծ եմ ասում, դա կլինի երեխա, ամուսին, թոռնիկ, չգիտեմ, ինչ որ մի ընկեր, հարազատ, մի անձնավորություն կամ գործ, աշխատանք, եղբայրներ քուրեր, Աստծուց առավելա, ուրեմն իմ ու քո մեջ ուրախություն չի կարող լինել, ուրեմն Տերը չի այսօր իմ ու քո պաշտամունքը, որ ես պաշտում եմ իրան որպես Տեր ու Փրկիչ։ Արդյոք Պողոս առաքյալն ասեց, ուր ամա, ուր ա քո խայթոցը, ինչի այդպես համարձակ ասեց։ Երբևիցե մենք մտածում ենք, որտեվ այսօր այո ժողովրդը շփոթության մեջ է, ամբողջ աշխարհն է շփոթության մեջ, մարդիկ շփոթված են, և տեսնում ենք, որ իրոք Տիրոջ գալը շատ մոտ է,
Դրա համար ասում եմ ուրախացի Սիոնի աղջիկ, ոչ թե տխրի։ Այսօր մարդիկ մտածում են, այս ինչ օրեր, այս ինչ չարորերա, եղբայրներ, քուրեր, Աստծուն սիրող ճանաչող մարդը չի ասում այս ինչ չարորերա, ասում է տիրոջս գալը մոտա։ Այսինքն եթե այսօր փեսան նշանելա, մատանին դրելա Փարսի մատին, հարսնացուն ո՞նց է սպասում փեսան, ասում է թող մի 5 տարի հետո գա, գնացել է օտար երկիր, թող մի 10 տարի հետո գա, ոչինչ, ես իմ համար հանգիստ կապրեմ, թե ամեն վարկյան սպասում է իր փեսային, երբ պիտի գա ծառայությունից կլնի, թե որտեղ վերջապես, երբ պետք է գա, որ ես ամուսնանամ, որ ես մեկանամ իմ փեսայի հետ, եղբայրներ, քուրեր։ Երբ որ մեր կյանքը կապված է այս աշխարհի մեջ, այս խոսքերը մեր համար է, որ կարող են գնանք բարձունքներ, կարող են գնանք սրբարաններ, կարող են գնանք աղոթել, բայց օգու չլինի։ Բայց երբ որ տիրոջ խոսքը ժողովողի մեջ, ես ուզում եմ այս խոսքի համար կարդալ, ժողովող 5-րդ գլխի մեջ ասում ժողովուրդ ջան, ասում է, երբ Աստծուն ես գնում, ոտքերից զգուշություն ըրե։ Ավելի մտիկ ընելու համար մոտիկացիր Աստծոտանը, քան թե անմիտներու պես զոհ մատուցանելու։ Այս խոսքը շատ օրհնյալ է։ Ինձանից սկսված, եթե ես գալիս եմ Աստծուն, պիտի զգուշություն անեմ ոտքերիս։ Ոչ թե ես գալիս եմ Աստծուն, ասենք ինչ-որ անմիտներու պես ասում ախ, օրինակն ա բերում, զոհ մատուցանելու, այսինքն մարդկային զոհեր, փառքեր, երևնալու, մեծարվելու բաներ, Աստված չի ընդունում սա, այլ մտի կնելու գնա, լսելու, ինչ ասում փեսան, երբ պիտի գա, եթե քո սրտի մեջ ուրախացիր, որտեղ իրա հետ ես գալիս, հորտուն ես գալիս, մեկանալու, փառավորելու նրան։ Եղբայրներ, քուրեր, շատ տեղեր գա, եւ Դանիել մարգարեության մեջ էլ, ասում է Դանիելը ծնկում էր ծոմապահությամբ, աղերսում էր, որ Տեր ասում էր, փառքը քեզ անարքանք ինձ, եթե հիշում եք այդ տեղերը, ինչքան օրհնյալ էր խոսում Դանիելը, որտեղ գնահատում էր տիրոջ մեծությունը, փառքը քեզ, պատիվը քեզ, անարքանք ասում էր ինձի։ Եղբայրներ, քուրեր, ով էր Դանիելը, Դանիելը սուրբ մարդ էր, Դանիելը ասում է Աստծուն սիրելի մարդ էր, եւ այդ սիրված անձնավորությունը էլի ասում էր Տեր անարքանք ինձի, որտեղ ինքը տեսնում էր իր մեջ դատարկություն, առանց Աստծո, եղբայրներ, քուրեր, սեր չկա, խաղություն չկա, ուր ուզում եմ ես գնամ, ինչ ուզում եմ անեմ, այն վարկյանին, երբ որ ես տեսնում եմ, իմ սրտի մեջ տխրություն կա, տխմություն կա, ես անմիջապես հասկանում եմ, որ հեռացել եմ Հիսուսից, ինչ որ մի բան իմ մոտ, իմ կյանքում այդպես չի։ Եվ ես ժողովող 7-րդ գլուխն եմ երկար, չեմ ուզում երկարացնեմ խոսքը, եղբայրներ, քուրեր ջան, ժողովող 7-ն եմ ուզում կարդալ, որ բոլորիս համար շատ կարևոր է, 7-ի առաջի համարից եմ ուզում կարդալ, բարի անունը հոտավետ յուղեն, ինչա, աղեկա։ Հիմա, տեսեք այդ հոտավետ յուղեն, այսօր ասենք, այո, շատերը դեռ Ֆրանսիայում ասում են շատ ուժեղ, այդպես դուխիներ կան, շատ ուժեղ, ասենք, չգիտեմ, աշխարհով մեկ տարածված է, որ ինքը շատ մաքուր է, երկար մնում է այդ հոտը վերջապես, բայց Աստծո խոսքը ինձ ու քեզ ասում է, բարի անունը ավելի օրհնյալ է, քան նման յուղերը, այս ժամանակավոր կյանքի, այս ժամանակավոր կյանքի յուղը դա կարող է մեր գովասանքը լինի, մեզի գովեն, կամ չգիտեմ, տարբեր բաներ, բայց դա լինի մարդկային գովասանք, եղբայրներ, քուրեր, իսկ բարի անունը Քրիստոսի ներկայության կյանքն է, թող տիրոջ անունը փառավորվի, բայց մյուս համարի մեջ էլ, այսօր ինչ եմ սա ասենց համարձակարդում, որտև այսօր այո, տեսնում ենք մաղտարաժամներ, կարծես մեր հարազատները, մեր բարեկամներից, մեր ծանոթներից, ինչ-որ մի հիվանդություն, ինչ-որ մի վիրուս, չգիտեմ, ինչ-որ մի ցավ, գալիս ասենք եւ մեր հարազատը գնում է այս աշխարից, բայց երբ որ մենք Քրիստոսի ճշմարտության մեջ ենք, այս խոսքը պիտի կատարվի մեր կյանքում, ասում է մահվան օրը ծննդյան օրեն աղեկա, երբեք չենք մտածել, եղբայրներ, քուրեր, ինչի այդպես Սողոմոն իմաստունը այդ իմաստությամբ փոխանցել այս խոսքերին ձու քեզ։ Ես համարձակ այո ասում եմ, ամեն եւ այո, մահվան օրը եթե գրված է Աստծո խոսքի մեջ,
դա օրհնություն կա իրա մեջ, դա ճշմարտություն կա իրա մեջ։ Եվ եկեք մենք անկեղծ հավատանք, ոչ թե այսօր սատանայի այդ դրված այդ հիվանդությունները, այդ մահվան առիթները, որ բերում այ մարդկանց տկարացնում է, թուլացնում է, այո, այսօր մեծամասնությունը դրա վրանից է, ասենք, տկարանում, այդպես եմ ես հասկանում։ Մարդ հենց հիվանդանում է, սկսում է տկարության մեջ, հենց թուլանում է, վերջապես հարցեր կամ ծերանում է, մտածում արդեն իմ կյանքը վերջանում է այստեղ, եղբայրներ, քույրեր, մեր կյանքը այստեղ չի վերջանում։ Մեր կյանքը հավիտենական է, մենք ձրի ստացել ենք այդ պարգևը Քրիստոսից, իր անունը փառավորվի։ Եվ Սողոմոն իմ աստունը համարձակ այս խոսքերը փոխանցեց ինձ ու քեզ, որ մահվան օրը ծննդյան օղին աղեկա, թող տիրոջ անունը փառավորվի։ Եվ կկարդա մի տեղ էլ, և աղոթքով կգանք տիրոջ առաջ եղբայրներ քուրեր, որ իրոք մենք ինչ ուզում անենք, ինչքան ուզում մենք տարապենք, ինչքան ուզում մենք չարչարվենք, այսպեսի մի բան կա գրված Աստծո խոսքի մեջ, Ժողովող 12-րդ գլխի մեջ, ասում է 12 համարը, սա թող լինի մեզ հիմք, որդյակս, անոնց մեղ խրատար, շատ գիրք շինելը ծայր չունի, շատ կարդալը մարմինը կհոգնածն է, իրոք եղբայրներ քուրեր, եթե չկա տիրոջ ներկայությունը, ինչքան էլ ուզում մենք կարդանք, պիտի հոգնենք, ինչքան ուզում մենք աղոթենք, պիտի հոգնենք, այո, մի օր կգա, դու կհոգնես, ես կհոգնեմ, բայց երբ որ Քրիստոսն է քո մեջ, այս խոսքը պիտի կատարվի, այս բոլոր խոսքին վախճանը լսենք, աստուծ մե վախեցիր, և անոր պատվիրանքները պահե, վասնզի մարդուս բոլոր պարտականությունը ասիկայա, այսինքն մարդու պարտականությունը որն է, ես հասկացա այս խոսքերից, որ իմ պարտականությունը Աստծուց վախենալն է և իրա պատվիրանների մեջ մնալն է, այս սա է կարևորը, և այս պատվիրանների մեջ մնալ նշանակում է և կարդալը, և աղոթելը, և ուրախանալը, ցնցալը, Սիոնի աղջիկ սպասի Տերը գալիս է, ինչպես Աստծո խոսքն էր ասում, ինչպես Հիսուսն էր քարոզում ավետարանը և ասում էր, աշխարը կործանվում է, տիրոջ գալը մոտ է, ընդունեք ավետարանը, կարդացեք ավետարանը, թող տիրոջ անունը փառավորվի, աղոթենք եղբայրներ ջան, աղոթքով գանք տիրոջ առաջ, եղբայրներ քուրեր, իրոք այսօր, եթե կա մեկի սրտում էլ այդ տխրությունը, այդ տրտմությունը, ես ձեր հետ միասին եկեք աղոթենք, Հիսուսի առաջ, թող քանդվի, եթե մենք հիմա ապրում ենք, ուրեմն այսօր էլ հնարություն ունենք զղջալու և ապաշխարելու, փառք տիրոջ եղբայրները կան, խոստովանվենք, զղջանք, անկեղծ, Տեր, ինչ է տխրությունի մեջ, ուրեմն քո հետ չեմ, ուրեմն մի բան պակասում ա քեզանից, և հավատացեք, անմիջապես տիրոջ օրհնությունը պիտի լինի, թող բոլորս ուրախ լինենք այսօր այստեղ, ամեն օր, ամեն վարկյան, միջև տիրոջ գալը, ինչի պիտի հավատացյալը տխրի եղբայրներ քուրեր, թող տիրոջ անունը փառավորվի։